Սիրելի հայրենակիցներ, մեկ օր առաջ հայտարարությունների ժամին հարց հնչեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր պարոն Թունյանի կողմից և ուղղակի նայելով ասեց, որ տվյալ հարցերին պատասխանենք։ Իրոք կարելի էր անել ավելին և ինչ եք անելու այս իրավիճակում, եթե դուք լինեք։ Ես պետք է ներողություն խնդրեմ պարոն Հակոբյան և անդրադառնամ այս հարցերին, որովհետև հարցադրումները անչափ կարևոր են և կարևոր են այն առումով, որ մենք պետք է առաջնայենք մեր պետության զարգացման տեսանկյունից նայելով։ Առաջին հերթին պարոն Թունյան, պետք է առաջնայել, մենք գիտենք, որ փոփոխությունները անհրաժեշտություն են, հատկապես քաղաքական հարթակում և զարգացման հիմք են հանդիսանում, բայց միայն այն պարագայում, եթե պահպանվում են հին արժեքները, վերացվում են գոյություն ունեցող թերությունները, դրականի վրա հենվում և ապահովում երկրի զարգացումը։ Եվ փաստ է, և այստեղ ոչ ոք չի կարող հերքել, որ այս իշխանության օրոք նախկին բոլոր արժեքները, առաջին հերթին Հայաստան, Արցախ, ինտեգրված համակարգը և մնացած բոլոր արժեքները ոտնահարվեցին, իսկ թերությունները բազմապատկեցին, երկիրը ներքաշվեց պատերազմի մեջ, իսկ շարունակական սպառնալիքները այսօր ակնհայտ երևում են, անհաջողությունների շղթան այսօր էլ շարունակում է։ Դա է հիմք հանդիսանում, որպես ընդդիմություն մենք քննադատում ենք ձեզ, իսկ դուք քննադատում եք անցյալը, անցյալում ձեզանից ոմանք եղել են այդ արժեքների կրողներից մեկը, իսկ շատ-շատերը ոչինչ են եղել, իսկ այսօր դուք ոչնչացրել եք ամեն ինչ, ոչնչացրել եք ամեն ինչ, լսեք։ Հարգելի գործընկերներ, լրեք Դալիճում, շարունակեք պարոն Օհանյան։ Հետևաբար ես կարող եմ ասել, որ առաջի պատասխանը այն կլիներ, եթե հետևական արժեքների վրա հենված աշխատանք լիներ, ապա այս ամենը Հայաստանի և Արցախի հետ տեղի չէին ունենա։ Իհարկե, ես չեմ ուզում անդրադառնալ այս ջղաձգումներին և նաև մեկ օր առաջ տեղի ունեցող ջղաձգումները, հասկանում եմ, որ մարդիկ են, որոնք որ ուզում են ցույց տալ, նույնիսկ ուզում են ցույց տալ, որ տղամարդկային արժեքներ ունեն, տարբեր փողոցային արտահայտություններով, փողոցային այսպես պահվածքով, որը որ մեր համար անընդունելի է, և ոչ թե իրավիճակը և ոչ թե ասենք միջադեպերն են մեր համար ժպիտ առաջացնում, այլ ժպիտ են առաջացնում այն կեցվածքը, որ այստեղ տրիբունայում դուրսևորում են ոմանք և որոշակի նաև ծաղարածուական այսպես տեսակետ են արտահայտում։ Եվ այս ժամանակահատվածում նաև մենք կանդրադառնային քննադատություններին և ինքնաքննադատություններին։ Երկար ժամանակ է մենք աշխատում ենք և ես երբևիցե չտեսա, որ իշխանությունը ինքնաքննադատաբար վերաբերվել այս իրավիճակին։ Իհարկե, ինչ կանեինք մենք և իրոք կարելի էր անել ավելին, իրար հետ կապված են։ Իրավիճակից բխող հրատապ և համակարգային քայլեր պետք է ձեռնարկվեն և այդ քայլերի հաջորդականությունից է կախված, թե ինչպիսին կարող է լինել մեր անվտանգությունը։ Հնարավոր էր իհարկե, երբ որ անվտանգության համար անվտանգության տեսանկյունից ռազմաքաղաքական իրավիճակի հստակ գնահատական տրվեր, որովհետև այն ինչ կատարվել է և այսօր կատարում է սահմաններում, դա հետևանք է այն զիջողական քաղաքականության, որ սկսվել է Կուբատլուի տարածաշրջանից, Կապանում, Գորիս Կապան ճանապարհի հանձնելով, Սև լճերում, Իշխանասար, Ջերմուկ, Գեղարքունիքի հատված և այլն։ Եվ այսօրվա դրա շարունակությունը արտահայտվում է նաև Տաուշի մարզում։ Այն ժամանակ երկրի իշխանությունները ցուցում տվեցին, որ բանավոր, որ հետ պետք է դառնալ մոտ 20 կիլոմետր, չհասկանալով, որ յուրաքանչյուր այդպիսի մետր այսօր հիմք է հանդիսանալու հենց սահմանազատման և սահմանագծման օրինական իրականացման շրջանակներում։
Էլ չեմ ասում, որ ուղակի խաթարվեց Արցախի եւ Հայաստանի միջանցքի տրամաբանությունը եւ Արցախը երկար ժամանակ գտնվելով շրջապատման մեջ ուղակի ձեր ձեռքերով հանձնվեց։ Որքան էլ որ դուք այսօր ասեք, որ դուք կապ ունեիք իշխանությունների հետ, անձամբ ես եւ մեզանից ոչ մեկը Արցախի իշխանությունների հետ կապ չեն ունեցել, դուք եք այդ ամիջական կապը ունեցել եւ դուք եք անընդհատ իրենց հետ աշխատել։ Այնուամենայնիվ, իրավիճակի ողջամիտ գնահատումը պահանջում էր, որպեսզի այս խնդիրներին մենք անդրադառնանք 44 օրյա պատերազմի հետևանքների լուրջ ուսումնասիրմամբ։ 3.5 տարի է անցել, մենք լուրջ ուսումնասիրություն, պաշտպանական ռազմավարական վերանայում չենք իրականացնել և դրա արդյունքում այսօրվա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը և նաև ռազմական դոկտրինը, որը որ նոր պահանջներ ունի իր մեջ, շարունակում է մնալ նույնը, մենք լինեինք, ես լինեի, այդ աշխատանքը կիրականացնեի, որպեսզի մենք մեր գործունեությունը թե ազգային երաշխիքների ձևավորման, թե նաև միջազգային երաշխիքների ձևավորման մեջ հենվեինք միայն ու միայն այդ մեր կարևոր փաստաթղթերի վրա։ Խոսում ենք խաղաղության մասին, բոլորն են ձգտում խաղաղության, դրանք լոկ խոսքեր չպետք է լինեն, դրանք պետք է լինեն արժանապատիվ խաղաղության շրջանակներում և դրա համար պետք է ինստիտուցիոնալ կարողություններ ու քայլեր մշակել։ Որոնք են դրանք? Ամենաառաջի քայլը իրավիճակից, այսօրվա իրավիճակից ելնելով, հրատապության առումով պետք է անհապաղ բեկում մտցնել սահմանազատում և սահմանագծում այս գործընթացի մեջ, կամ սահմանազատման և սահմանագծման փոխարեն կողմանի զիջումների մեջ, կասեցնել, դանդաղեցնել և իրական սահմանագծում և սահմանազատում իրականացնել, որը որ այսօրվա իրականության մեջ արտահայտում է ԵԱԿ քարտուղարության փաստաթղթերի պահանջների համաձայն, իր սկզբունքներով, գործողությունների, իր հերթականությամբ և այդպես էլ պետք է իրականացնել։ Ընդ որում, սպառնալիք կամ վտանգ այդ ամենը չի կարող իրենից ներկայացնել, եթե դիվանագիտական լուրջ հմտության տեր անձնավորություններ այդ աշխատանքները իրականացնեն և ներկայացնեն և միջազգային հանրությանը, և նաև Ադրբեջանին, որ սահմանազատումը, սահմանագծումը պետք է իրականացնել համապատասխան սկզբունքների և համապատասխան հերթականության։ Այն չի կարող, դրա արդյունքը չի կարող հանդիսանալ ապագա լարվածության և ապակայունացման աղբյուր։ Եվ դրա հատվածական իրականացումը, միակողմանի զիջումները, սահմանամերձ համայնքի մեր հայրենակիցների իրավունքների ոտնահարումը, տեղանքի կարևոր տարերի, բնական արգելքների, ես չեմ ասում ջեր օգտագործման, այլ բնական արգելքների օգտագործումը ապագա սահմանը գծելու համար անհրաժեշտություն է, և այնինչ որ այսօր իրականացում է, հետագայում մենք դրա վտանգները մենք իրականում տեսնելու ենք։ Միանշանակ այդպես կարելի է հրադադարը և նաև այսօրվա իրականությունը անշրջելի դարձնել։ Խաղաղության համար անշրջելի քայլերից մեկը սահմանազատումը և սահմանագծումը օրինական միջազգային նորմերի համաձայն առաջավոր փորձի համաձայն իրականացնելն է։ Պետք է գալ համատեղ այնպիսի պայմանների, որ պատերազմը ոչ մի կողմի ձեռնտու չլինի և յուրաքանչյուր կողմ հավատա, հասկանա, որ նշված իրավիճակում իր կողմի ցանկացած խախտում կարող է գործանարար լինել և կարող է այդ առումով հարված ստանալ հակառակորդից։ Եվ այստեղից բխում է այն, որ երկրորդ ինստիտուցիոնալ կարողությունը դա մեր ազգային երաշխիքն է, մեր բանակի իրական բարեփոխումներն են։ Բանակի բարեփոխումների մասին խոսելուց ես կուզեմ ասել հետևյալը, որ զարգացման համար հիմք են հանդիսանում ուրեմն որակական փոփոխությունների և նաև մարտական կարողությունների վերականգնման և կատարելագործման ուղղված աշխատանքները, հիմք ընդունելով կազմ հաստիքային կառուցվածքային փոփոխությունները, հիմք ընդունելով ուրեմն
ժամանակակից պարազմության և ռազմական տեխնիկայի ձեռբերումը և նաև երկրի պատրաստությունը ագրեսիային դիմագրավելու համար։ Իսկ այն իրականացվում է տնտեսական, գաղափարական, ներքին, արտաքին և նաև զինված ուժերի իրատեսական կիրառման ռազմավարական համապատասխան նպատակներով իրականացնելու շրջանակներում։ Այն ինչ դուք մինչև այսօր չեք իրականացնել։ Ես պետք է խնդրեմ, որ ֆրակցիայի անունից ելույթի ժամանակ շարունակեմ իմ խոսքը։ Կարող եք, եթե ուզում եք, հիմա շարունակեք, հարցերը ֆրակցիայի անունից ելույթ։ Շարունակեք, խնդրեմ։ Ավելացրեք, պարոն, խնդրեմ, ավելացրեք։ Բանակի և երկրի նախապատրաստումը ագրեսիայի դիմագրավման համար։ Տեսեք դուք ինչ եք անում։ Համապատասխան կառույցներ, ուժային, չգիտեմ, կառույցներ, ոստիկանություն, տարբեր տիպի մարդկանց, չգիտեմ, աշխատավարձերի բարձրացում եք իրականացնում, բայց բանակի բազային աշխատավարձի բարձրացումը ատեստացիա է անվան տակ, իրականացնում եք և ամբողջ աշխարհով մեկ հայտարարում, որ չգիտեմ, քանի հազար մարդ է մեր ամբողջ բանակից անցել այդ ատեստացիան։ Իրականում սա լուրջ հարված է բանակի համալրման գործընթացին, որովհետև ատեստացիայի մասին խոսելու ձեր համապատասխան գործընկերների հետ ես ասել եմ, որ ատեստացիան դա ոչ թե աշխատավարձ է, այլ ատեստացիան համապատասխանությունն է տվյալ պաշտոնին, տվյալ զինվորականի անձնական հատկանիշների համադրումն է նրա իրատեսական աշխատանքի արդյունքում։ Իսկ այն, ինչ որ դուք իրականացնում եք, դա դասային որակավորումների աշխատանքի իրականացումն է։ Մյուս քայլը, որը որ մենք պետք է ձեռնարկենք և մենք կձեռնարկենք, դա Հայաստանի Հանրապետության ապա շրջափակման ուղղությամբ ռեալ գործողություններն են, աշխարհակաղակական մեր դիրքը դարձնել աշխարհակաղակական պոտենցիալ, այսինքն քաղաքական, տնտեսական, փոխշահավետ համագործակցության արդյունքում երկարատև վստահության մթնոլորտի ձևավորումն է։ Իհարկե այս խնդիրը երկարատև աշխատանքի մեջ պարունակում, բայց դրա հիմքերը այսօր պետք է դրվեն և դրա հիմքերը, եթե այսօր չդրվեն լուրջ դիվանագիտական հարաբերությունների, լուրջ ենթակառույցների զարգացման առումով, ապա հետագայում մենք իհարկե խնդիրներ ենք ունենալու։ Մենք բազմաթիվ անգամ խոսել ենք և ասել ենք, որ անվտանգության տեսանկյունից Հայաստանի համար խաղաղությունը ոչ թե երաշխիք է, խաղաղությունը հիմնարար արժեք է։ Եվ այդ հիմնարար արժեքի համար գոյություն ունեն երաշխիքներ, դա ազգային երաշխիքներն են և միջազգային երաշխիքները։ Ազգային երաշխիքները ներքին համախմբվածությունն են նաև, այն մթնոլորտը, որ այսօր ձևավորվել է, միակողմանի գնահատականի, ուժային կառույցների լայնամասշտաբ օգտագործման, բռնությունների, ոչ մի տեղ երկարատև առումով չի տանում և սա տանում է միապետության։ Եվ դրա շահառուն այսօրվա քաղաքական մեծամասնությունն է, միանշանակ մենք բոլորս տեսնում ենք, ոչ ոք չի ասում, ինքնաքննադատաբար ասելով, որ նախկինում չեն եղել թերություններ, չեն եղել խնդիրներ, որոնց ուղղությամբ համապատասխան աշխատանք պետք է տարվեն, բայց այդ թերությունները ոչ թե պետք է կրկնվեն, բազմապատկվեն և այդ թերությունները պետք է ոչ թե այսպես լուծվեն միայն ու միայն ուժային ձևաչափով, բռնություններով, անհամաչափ ուժերի կիրառմամբ, այլ իրավագիտակության բարձրացմամբ։ Ես օրինակ մենք մեր գործողությունների ընթացքում կավելացնեինք ոչ թե ոստիկանական ուժերը, կաշխատեինք իրավագիտակցության վրա և այդ ոստիկանական ուժերի փոխարեն բանակում կձևավորեինք հատուկ նշանակության ստորաբաժանումներ արագ տեմպերով, 3.5 տարվա ընթացքում, իհարկե ես խոսում եմ խնդիրների մասին, խորությամբ չեմ անդրադառնա, որովհետև դրանք իր մեջ նաև կարծում եմ, որ գաղտնիքներ են պարունակում, բայց այս 3.5 տարիների ընթացքում ոչ պաշտպանության, ոչ էլ կառուցվածքային, կազմհաստիքային փոփոխությունների և զինված ուժերը պատշաճ մակարդակի համալրման ուղղությամբ աշխատանքներ չեն կատարել։ Միջազգային
Երաշխիքները դիվանագիտական համապատասխան աշխատանքն է։ Միջազգային հարաբերությունների ձևավորումն է, ընդ որում ազնիվ հարաբերությունների ձևավորումն է։ Ելնելով մեր աշխարհագրական դիրքից, մեր աշխարհագրությունից, անվտանգային տնտեսական ճարտարապետությունից, դաշնակցային համապատասխան ռազմավարական գործընկերային մոտեցումների խորացումն է։ Եվ միասնական, նաև եթե ուզում եք իմանալ, ուժերի, զինված ուժերի հետ կապված, Միացյալ Զորախմբի կազմում համապատասխան կարողությունների ավելացումն է։ Իհարկե այստեղ կան խնդիրներ, բայց խնդիրները չպետք է խուսափել, խնդիրները չպետք է շրջանցել, այդ խնդիրներին պետք է հայտարարել հանդիպակաց մարդ և գնալ բանակցել խելացի կերպով և լուծել այդ խնդիրները, որոնք որ ձևավորում են նաև դաշնակցային առումով կամ մեր հարևանների հետ։ Այս առումով գոյություն ունեցող խնդիրների հաղթահարումը դաշնակցային հարաբերությունների մեջ ամենակարևոր ուղղությունն է, և ես մենք լինեինք, այդ ուղղությամբ լուրջ աշխատանք իրականացնեինք։ Պետք է բոլորը տեսնեն, որ պետության քայլերը դեստրուկտիվ չեն կարող բերել այստեղ շահերի բախման։ Մեր տարածաշրջանը չի կարող դառնալ ուժային կենտրոնների շահերի մրցակցության հարթակ։ Այլ ընդհակառակ, ինչպես ես ասացի, մեր դիրքը խելացի կերպով պետք է վերածվի աշխարհակաղակական պոտենցիալի, վերածվի կարևորության և մեր հետ հաշվի նստեն։ Այսօրվա գործողությունները թույլ են տալիս ասելու, որ Հայաստանի Հանրապետությունը որոշակի առումով նաև մեկուսացված վիճակում է, և դա թույլ է տալիս Ադրբեջանի միակողմանի հարաբերություններ ձևավորել և առանց դատավորի ստիպել, որպեսզի մենք առանց որևիցե մի ընդհացակարգերի և ընդհացակարգերի կամ պաշտպանման մենք գնանք միակողմանի զիջումների։ 2021 թվականի նոյեմբերին մենք նախաձեռնել էինք սահմանազատում և սահմանագծում արտահերթ նիստ, հետագայում նաև լսումներ, որոնց հիմնական առիթը Ադրբեջանի կողմից օկուպացիոն քաղաքականության շրջանակներում փաստացի սահմանագծում իրականացնումն էր, այսինքն ինքը առանց որևիցե մի հարաբերությունների սահմանագծում էր իրականացնում մեր տարածքներում, գրավելով մեր տարածքների զգալի մասը, դրա մասին թվերով չասեմ։ Այսօր Ադրբեջանը նույն կերպ այդ ամենը իրականացնում է սահմանազատումը և սահմանագծումը, բայց իրականում սահմանագծումը, իրականացնում է արդեն իսկ մեր իսկ ձեռքերով, այսինքն միակողմանի զիջումներով, և հրատապ խնդիրը այս իրավիճակում դրա դեմ առնելն է։ Եվ ամենավերջինը, ինչին ես կուզեի անդրադառնալ, իհարկե այս ամենը իրականացնելու համար կառավարման լուրջ համակարգ է պետք և բանակցողներ։ Կառավարման արդյունավետ համակարգի գործունեությունը չպետք է արտահայտվի միայն մեկ անձի գործունեությամբ, մեկ անձի գործողություններով։ Գոյություն ունեն որոշումների ընդունման ընթացակարգեր, քննարկումների մշակույթ, թիմային աշխատանքի խնդիր, և այդ թիմային աշխատանքի արդյունքում է, որ մենք կարող ենք այս ամենի վրա ուշադրություն դարձնել։ Դա է պատճառը, որ մենք այսօր այս կառավարման համակարգը քննադատում ենք, ասելով հետևյալը, որ դուք եք այս կառավարման համակարգն է երկիրը հասցրել այս վիճակի, և որքան էլ դուք փորձեք հակադարձվել, փորձեք շեղել ամեն ինչը, մեր բնակցության ուշադրությունը սրանից շեղել, չի ստացվելու, որովհետև իրականությունը, չէ, այսօր իշխանությունը դուք եք, լծակները բոլորը ձեր ձեռքին են, և միայն լծակների օգտագործմամբ կարող են հասնել որոշակի հաջողությունների, իսկ ընդդիմությունը կարող է իր քննադատությամբ, իր այլընտրանքի ձևավորմամբ ինչ-որ որոշակի հուշել կամ նաև պարտադրել, որ ինչ-որ քայլեր իրականացի, բայց ազգային ժողովում աշխատանքի ամբողջ ընթացքը ցույց է տվել, որ բոլոր այն նախաձեռնությունները, որ բխել են իրավիճակից և հիմնականում անվտանգության և Արցախի հետ կապված խնդիրներ են ունեցել, բոլորը դուք մերժել եք։ Եթե դուք ուզում եք իմանաք, նաև ձեր տեղը լինելով,
դուք ինքներդ պետք է, ոչ թե մենք պետք է առաջիներին իշխանապողության մասին խոսենք, դուք ինքներդ պետք է իշխանության փոփոխության մասին մտածեք. Մեկ անձին Նիկոլ Փաշինյանին հարց տալով, քո պատճառով է, որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում, քո պատճառով է, որ մենք քո հետևից գնալով երկիրը տանում ենք այնպիսի իրավիճակի, որ օղակը մեր երկրի շուրջը սեղվում է, եթե դա չեք իրականացնում, ուրեմն նշանակում է, որ ամբողջական իշխանապողությունը այսօր այլընտրանք չկա, ամբողջական իշխանապողությունը այսօր այլընտրանք չկա, եւ խոսելով քաղաքական, տեսեք, խոսելով քաղաքական էլիտաների փոփոխության արդյունքում հաջողությունների, դուք ինքներդ ձեր թերությունները չեք տեսնում, դուք միայն տեսնում եք նախկին թերությունները, բայց ձեր թերությունները ակնհայտ մենք բոլորս տեսնում ենք, եւ եթե թերությունները առկա են, երկիրը գտնում է այս ծայրահեղ, այս շատ վատ վիճակում, դա նշանակում է, որ այսօր էլ քաղաքական իշխանության, քաղաքական էլիտայի փոփոխությունը անհրաժեշտություն է։ Շնորհակալություն։